Ողջունում ենք բոլորին, հարգելի գործընկերներ եւ հյուրեր, այսօրվա ասուլիսը նվիրված է լինելու հուշագրին, ստորագրվելու է Երակողմ փոխգործակցության հուշագիր Արցախի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության, Արցախի տեխնոլոգիական շաբաթվա եւ արդյունավետ կառավարություն հիմնադրամի միջև Հայկն աշխարհին ծրագրի մեկնարկի մասին։ Ուզում եմ խոսքը միանգամից տրամադրել Արցախի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության նախարար պարոն Հայկ Խանոմյանին։ Շնորհակալություն։ Այս գաղափարի նպատակը Արցախի շրջաններում տեղեկատվական ոլորտում աշխատակիցներ պատրաստելն է եւ հնարավորություն տալը, որպեսզի նրանք հեռավար կամ հեռահար կարգով ներգրավեն տեխնոլոգիական ընկերություններում։ Ճիշտն ասած, 2010-11 թվականից ակտիվ Արցախում տարբեր տեխնոլոգիական միջոցառումներ են տեղի ունեցել, որտեղ նույնիսկ տարբեր թվեր են նշվել Արցախում տեխնոլոգիական ոլորտում, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աշխատակիցների թվի ավելացման կամ նոր ընկերությունների ստեղծման մասին։ Ցավոք սրտի, մինչև այսօր Արցախում մինչև 100 աշխատող ունենք ընդամենը այս ոլորտում։ Սա բավականին քիչ է։ Ես չգիտեմ ինչպես է հարաբերակցությունը Հայաստանի մարզերում, բայց Արցախում փաստորեն 1000 բնակչին մեկտեղ տեխնոլոգիական, տեղեկատվական տեխնոլոգիաների աշխատակից էլ բաժին չի ընկնում։ Եվ մենք փոքր նպատակներ ենք դրել, այսինքն նպատակը բավականին մեծ է, բայց չափման մեզ համար գոն է, որը չենք հայտարարի չափման միավոր ինչքան կլինի, փոքր նպատակներ ենք դրել եւ հույս ունենք առաջիկա ամիսների ընթացքում այս համագործակցության շնորհիվ Մարտունիում, Ասկերանում եւ Մարտակերտում կստեղծվեն համաշխատանքային տարածքներ, աշխատանքային միջավայր եւ տարբեր ընկերություններ, հայաստանյան տեխնոլոգիական կամ աշխարհի ընկերություններ իրենց աշխատակիցներին կվարձեն Մարտակերտից, Ասկերանից եւ Մարտունից։ Մեր նախարարությունը նման գաղափարի նախաձեռնողն է եւ մեր ընկերների աջակցությամբ կփորձենք այն իրականացրել։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք, այժմ խոսք ուզում եմ փոխանցել արդյունավետ կառավարություն հիմնադրամի հիմնադիր Տիկին Մարինա Մալխասյանին ու մի հարց. Ինչ փուլերով է ընթանալու աշխատանքը եւ ինչու որոշվեց հենց co-working space-ի վերադնել շեշտը հենց այդ ծրագիրը իրականացնել։ Շնորհակալություն, ես Մայինան եմ, ներկայացնում եմ արդյունավետ կառավարություն հիմնադրամը, որի համահիմնադիրն եմ եւ հիմնադրել ենք այն Գևորգ Պողոսյանի հետ, որին արդեն այս օրերի ընթացքում ոլորտ լավ ճանաչում եք, եւ մի քանի այլ ընկերների հետ միասին շատ ուրախ եմ, որ TechWeek Արցախ 2021-ի շրջանակում է ստորագրում այս հուշագիրը եւ մեկնարկը տրվում Հայկն աշխարհին ծրագիրը Արցախից, եւ նաեւ շատ շնորհակալ եմ Արցախի կառավարությանը եւ հատկապես տարածքային կառավարման նախարարությանը, իդեմս պարոն Հայկ Խանոմյանի, որ այս նախաձեռնությամբ հանդես եկան եւ հնարավորություն են տալիս թե մեզ մասնակցելու այս կարեւոր պատմական գործին, ինչպես նաեւ Արցախի բնակչությանը հետագայում մասնակցելու այս ծրագրին։ Հարցին պատասխանելով ասեմ, որ 3 փուլով է ընթանալու ծրագիրը, սկսելու ենք նպատակի ընդհանրապես այս կարևորության մասին տեղեկացնել Արցախի բնակչությանը, ինչպես նաև պոտենցիալ գործընկերներին եւ գործատուներին, նաև կարծում դրա մասին կխոսի Սպարտակը, որ արդեն իսկ TechWeek-ի շրջանակում շատ կազմակերպություններ պատրաստակամություն են հայտնել մասնակցել ծրագրին։ Երկրորդ փուլը կլինի կրթական, երբ բոլոր գործընկերները եւ պոտենցիալ գործատուները կմասնակցեն ընտրված խմբերի եւ անհատների վերապատրաստմանը եւ կրթությանը, եւ երրորդ փուլում արդեն տեղի կունենա զբաղվածության գործընթացը, որը նախապես նախապատրաստված կլինի եւ co-working համաշխատանքային տարածքները ձևավորված կլինեն մեր բոլորիս կողմից, մեր բոլորիս ջանքերով։ Համաշխատանքային տարածքների տեղանքը արդեն պարոն Խանոմյանը նշեց, և ընտրվել այդ տարբերակը, քանի որ այն
ոչ միայն տալիս է հնարավորություն հեռահար ձևով աշխատել աշխարի տարբեր կետերի հետ, տարբեր ընկերությունների հետ, այլ նաև ստեղծում է յուրահատուկ համայնքներ, որտեղ նաև թե մշակույթ է ձևավորում յուրահատուկ, ինչպես նաև շարունակական կրթություն է տեղի ունենում այդ համայնքի մասնակիցների միջև։ Ես շատ ուրախ եմ, որ մենք այսօր այս հուշագիրը ստորագրում ենք, և նաև մեծ հույս եմ հայտնում, որ էլ ավելի շատ գործընկերներ, թե ԹԵԿՊԿ-ի մասնակից կազմակերպություններից, թե նաև նրանք բոլորը, ովքեր մեզ դիտում են, կմիանան այս նախաձեռնությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք անչափ։ Այժմ խոսքը տրամադրենք Instigate Mobile ընկերության ներկայացուցիչ և Արցախի տեխնոլոգիական շաբաթ նախաձեռնության միջոցառման համահիմնադիր և կազմակերպիչ Սպարտակ Գյուրեղյանին։ Սպարտակ, մի հարց. Այս երեք օրերի ընթացքում տեխնոլոգիական ոլորտը ամբողջացել և կենտրոնացել է, իր ներուժը կենտրոնացրել է Արցախում։ Ինչ դեր ունի Արցախի տեխնոլոգիական շաբաթը այս նախաձեռնության մեջ։ Ուրեմն, մենք այս համագործակցության հուշագրի մաս ենք կազմում, քանի որ ԹԵԿՊԿ-ը անցկացվում է Ստեփանակերտում, ու մենք 45-ից ավել գործընկերներ ունենք, ովքեր որ մասնակցում են։ Մենք սրանով ստանձնել ենք հանձնառություն, որ մեր գործընկերներին և այլ նոր գործընկերների փորձենք ներգրավել այս գործընթացներում։ Արդեն իսկ ունենք ընկերություններ, որոնք որ նախնական ասել են, որ իրենց պետք են ռեսուրսներ Արցախից, ու շատ ռեսուրսներ են պետք, այնպես որ ես խնդիրը ավելի շատ տեսնում եմ այդ ռեսուրսների հավաքագրման գործում, որովհետև աշխատանքների մասով կարծում եմ, որ մենք կարող ենք համայնքին համախմբել, ու բոլոր այդ ընկերությունները մեծ ցանկությամբ կուզենան, որպեսզի աշխատակիցներ գտնեն Մարտակերտում, Ասկերանում, Մարտունիում, ու հույս ունեմ, որ մենք այնքան արագ կանենք այս գործընթացը, որ արագ նոր գյուղեր ու քաղաքներ կփորձենք ընդգրկել այս պրոցեսներում։ Այնպես որ այս շատ կարևոր նախաձեռնություն է, ու ԹԵԿՊԿ-ը չէր կարա այս կարևոր նախաձեռնության մաս չկազմել, քանի որ մենք նույն նպատակներն ու նույն տեսլական ունենք խնդիրների կարգավորման և լուսման գործում։ Շնորհակալություն։ Եթե խոսնակները ուզում են լրացնել ինֆորմացիան։ Հիմա անցնենք ստորագրման փուլին, ապա լրագրողները կարողանան տալ իրենց հարցերը։ Այժմ արդեն երրորդ վերջնական ստորագրումից հետո կարող ենք բուրըն ծափահարել այս կարևոր նախաձեռնության համար։ Իսկ հիմա եթե կան հարցեր երկրորդների կողմից։ Կայանե Ենոքյան, Մեդիամաքս մեդիա ընկերություն։ Քանի որ նշված, որ ծրագրի հիմնանպատակը միջազգային շուկայում Արցախից արտահանվող պրոդուկտների մասին է, այստեղ հատկապես նոր սովորող աշխատողների համար, արցախցիների համար բավականին մեծ մարտահրավեր է լինելու միջազգային շուկայում իրենց տեղը գտնելը ու նաև ապահովել այդ պատվերները միջազգային ընկերությունների կողմից, ուզում եմ հասկանալ, ինչպիսի մեթոդաբանություն է ենթադրում ծրագիրը այս հարցը, այս բացը լրացնելու և ինչ-որ հեռանկարում հասնելու են փուլին, որ մենք արդեն ունենանք Արցախից արտահանվող միջազգային շուկայի մրցունակ արտադրանք։ Հերթով երի պատասխանենք։ Չէ, սա ընկերություն չենք ստեղծում, որը միջազգային պրոդուկտ է արտահանելու։ Այդ ընկերությունները արդեն կան,
Ենթադրենք, չգիտեմ, Instiget Mobile-ն է, Instiget-ը ստեղ մասնաճյուղ ունի, բայց չգիտեմ, տարբեր տեխնոլոգիական ընկերություններ են Հայաստանյան, որոնք որոշում են իրենց աշխատողների մի մասին պահել Ասկերանում, Արտունիում կամ Մարտակերտում եւ նրանց պատվիրել այն աշխատանքը, որ իրենք այն պատվերները, որ իրենք ստանում են դրսից կամ թեկուզ ներսից։ Այս մոդելն է աշխատելու։ Ճիշտն ասած, այս գաղափարի հեղինակը նախարի տեղակալն է Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների Սմբատ Պետրոսյանը, որը 10 տարի Արցախում Instiget-ի տնօրենն է եղել եւ արդեն 6-7 ամիս է նախարարի տեղակալն է, այս ոլորտն է համակարգում։ Ինքը համարում է, որ այդ պոտենցիալը մասնաճյուղերի սպառված է գրեթե, որովհետեւ այն ընկերությունները, որոնք պիտի գային, արդեն եկել են։ Եվ մյուս կողմից խիստ կենտրոնացված է տեխնոլոգիական համայնքը Արցախի Ստեփանակերտում, եւ սա նաեւ նպատակ ունի ապակենտրոնացման եւ համայնքների զարգացման, որպեսզի այնտեղ պոտենցիալ ունեցող երիտասարդներին, որոնք այդ ոլորտ նման կրթություն են ստացել կամ էական չի ինչ կրթություն են ստացել, այլ ոլորտներում են աշխատել, փորձենք վերաորակավորմամբ, դասընթացներով եւ այլն մերել տեխնոլոգիական ոլորտ եւ իրենք դառնան պատվեր կատարող տարբեր ընկերությունների, տարնան տարբեր ընկերությունների աշխատակիցը իրենց տանը։ Մի խոսքով, հիմնական բանը, մոտեցումը սա է, չգիտեմ, կարողացա արդյոք լիարժեք բացատրել, թե չէ, ամենայն դեպս մեր ցանկությունը դա է, որ մի քանի տասնյակ աշխատատեղեր առաջանան տեխնոլոգիական ոլորտում մեր շրջաններում, շրջկենտրոններում, հետո եթե հաջողվի կփորձենք ընդլայնել ցանցը։ Եթե կարելի է մի փոքր հարց կներեք, եթե ընդհատում եմ, հետո կլրացնեք։ Ձեր խոսքից ես իմ հարցից մի փոքր բան բաց մնաց, քանի որ մենք այստեղ ուզում էի հասկանալ, ունենք իրականում այն ռեսուրսը մարդկային, ու ինչ ձևով ենք մենք այդ կարողանալու այդ մարդկային ռեսուրսը հասցնենք այն մակարդակի, որ այո, հայկական ընկերություններում, որոնք աշխատում են միջազգային շուկայի համար, Արցախի բնակիչները եւս կարողանան ստեղծել այն մակարդակի product, որը կլինի մրցունակ։ Այսինքն, կրթական խնդիրը ո՞նց ենք լուծելու, ու արդյոք կա այդ մարդկային ռեսուրսը կամ ինչպես ենք զարգացնելու դա։ Ծրագիրը ենթադրում է նաեւ կրթական բաղադրիչ, այսինքն առաջին փուլը բացի այդ լոգիստիկ հարցերը լուծելուց պետք է մարդկանց փնտրտուքը լինի եւ աշխատանք իրենց կրթության ուղղությամբ, եւ արդեն ընկերությունները կհամարեն արդյոք այդ մարդիկ համապատասխանում են իրենց պատվերները կատարելուն, թե չէ։ Հա, իհարկե կրթության ոլորտում լուրջ խնդիրներ ունենք, որովհետեւ տարիներ շարունակ այս համակարգը, կրթության համակարգը նամանավանդ Արցախում սոցիալական ֆունկցիա կատարող ա եղել։ Կոպիտ ասած, մենք համարել ենք, որ ունենք այսքան գումար, այսքան դպրոցում աշխատողի աշխատավարձ տալու համար։ Կարծես արդյունքը մեզ հետաքրքիր չի եղել տարիներ շարունակ։ Եվ բնականաբար, երբ որ արդեն այս առաջարկը առաջանա աշխատանքի շուկայում, նաև լուրջ պահանջներ պետք է դրվեն կրթական համակարգին, գոնե դպրոցական մակարդակում նորմալ կրթություն տալու գոնե որոշակի առարկաների գծով։ Մենք հիմնականում, այսպես ասած, թիրախային կգնանք դեպի այն բնակավայրերը, որտեղ օրինակ Արմատ լաբորատորիա կա, եւ զուգահեռ Արմատների ցանցը ընդլայնվում է, եւ մեր բանխնդիրներն են այս առումով հաճելի խնդիրները ավելանում։ Լրացնելով ձեր հարցին, ուրեմն հայկական IT ոլորտը, որ այսօր սկսել է product-ներ ու ծառայություններ արտանել, ելի կարելի է ասել ինչ-որ չափով սկսվել է նրանից, որ դրսի տարբեր ընկերություններ սկսել են տարբեր պատվերներ տալ։ Այսինքն, մենք իրականացրել ենք ուրիշների երազանքները սկզբում, ու դա բայց հող է նախապատրաստել, որպեսզի դրանից ստանանք խնդիրներ, հասկանանք ինչ խնդիրներ կան այս ոլորտում, ինչ նոր բաներ կան, ու արդեն այդ
մասը առանձնացել է ու սկսել է զբաղվել product-ներ արտանելով։ Այսինքն, եթե մենք ունենանք այսօր Մարտակերտում IT համայնք, որը բաղկացած է 300 հոգուց, շատ հավանական է, որ ինչ-որ մի պահից այդ մարդիկ էլ չեն ուզենա աշխատել հայկական կամ դրսի ինչ-որ ընկերություններում, որովհետև իրանք տեսած կլինեն մի խնդիր, որը լուծելը կարաբերի համաշխարհային նոր գաղափարի առաջացման։ Ու իրանք այդ ժամանակ առանձնանան այդ համաշխատանքային տարածքել երևի կարող է չգան, մի հատ մեծ տարածք կվերցնեն, կվերանորոգեն ու կունենան այնպես մեծ ընկերություն իրենց մարզում կամ գյուղում, որը որ կարա ունենա յուրաքանչյուր մարդ։ Այսինքն մենք այս ճանապարհը, այս կարճ ճանապարհ չի, երկար է տևելու դրան հասնելը, բայց սա դրա սկիզբն է։ Մեր նպատակը, այո, նաև հենց ձեր նշածն է։ Շնորհակալություն։ Ես ուղղակի մի փոքր հավելեմ մեթոդաբանության առումով։ Արդեն պարոն Խանոմյանը եւ Սպարտակը նշեցին, այնպես որ այս մասով չեմ խոսի, այո, մենք հավատում ենք, որ վստահ ենք, որ պոտենցիալը կա, մեթոդները միանշանակ արդեն կան փորձված համաշխարհային նաեւ ինչի ոչ նաև մեզ մոտ, բայց նշեմ, որ արդյունավետ կառավարություն հիմնադրամը հանդիսանալու է ռազմավարական գործընկեր և լինելու է այդ կապողողակը, ֆասիլիտատորը բոլոր գործընկերների և գործատուների միջև, թե կառավարության, թե տեխնիկի բոլոր գործընկերների, ինչպես որ նշեց Սպարտակը, բայց նաև դրսի հետ։ Այսինքն մեթոդաբանությունը, թե ինչպես պետք է այդ ամենը աշխատի, նախնական մշակված կա, բնականաբար ծրագրի սկսվելուց հետո այդ ամենը շատ ավելի մանրամասն պետք է մշակվի եւ իրականացվի համատեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք, շատ այլ հարցեր կան։ Չկան։ Կարող ենք իստում եզրափակել ասուլիսը։ Շնորհակալություն բոլորին, ծափարենք, հուսանք նախագիծը հաջողություն կունենա։